Բարև բոլորին, ճանաչողներ, ձեր հետ է Brawler Arts Games Jordan։ Մենք շարունակ ենք մեր արկածները Brawl Town-ում ու Jordan, այսօր ես իմ համար զարդնել եմ ու բարին ընդելի գորլումա, գորլումա, դեզ, բարլի ապեր ինչ հայղը խես գո, ա, հեսա բարին, բարլի ապեր ինչ հայղը խես էլի, նսան է, գիշեր ալ, ուզում է իմ համար պարկ է ինդե բանման, էլի գորլում ես դու, էլի կե կաղաքապետ Aran Irevi, lev, bariota, barli, nesrvanis, bariota. Încă egal, uremen barli, aper, bat, nu te nangele, va psihie, smes, cancer. Uremenes. Ia ege, ai o inja, e bat, el bat, nu te nangele, barli, aper. Gisherov, mes cancer, e sur haga, e sur haga ban chilinelu. Haga banac, fonsta. Mi va chiam fons haga chilinelu, barli, afigel. Մենք ես է ասում եմ, հելն եմ այսօր կդրտեմ սաղին, ընդեն ագրադաներ կայ ֆուտբան, ման։ Արա բա, լավ բան եմ կազմակերպել, հաղթող կդառնա 200 gold coin։ Այսինքն հաղթող կդառնա 200 gold coin, բարդ ես ես պես որպես ռապ ծախես հետանք ա դրսեր 2000 gold coin։ Կհաղթի, գրել ես կդառնայի կենթան, է, մի խոսքով, դեսաց ես կոպեք, բուլյոնապեր, ուրեմն բուլյոնապեր, մետ խնդրանք, էլի առագի մեջ, ես տրանք մուրջպեն անմահ բաններս կարաս չես հարկեր, դու ասել ասել ասել, գոլդքոյնները, սպասի գոլդքոյնները, տա մայ մարդ, ուրեմն, ես այս քանը պտի որ հերիքիվ, սյո, բարլի ապեր, մերկ եմ, բայետ ինչ մրսույթները անելու, դեքնացինք սկզբից պարկուր, հետո կասեմ, ամոս կնելի, մենք գնում ենք, մեկ անեն ինչ, մեկ անեն, որը ժողորդ լնեն այգին, ինչ կայֆոտ բանը, բարլի, ես որ մի տեսեք լուրջ ես, որողո ես է զորմոցով, ուրիշ վաղթ կատակներով բանրով ընդե, որո ես իչ կայֆոտ պարկուրամերկան, Այսօր ոդքեստ յուղել եմ, մեզ հատ տեսեք ոնց եմ անցնում։ Ա, բարն է, բարն եմ, էլ պրիման վեշին է տենց հասում, հետո լեոն հելը չենք անցնում, հոտու չի տեր չես, ով հասավ առաջինը կհաղթի, բա նունց, բա ինչ, ոնց, այսինքն ու ավել շատ բալ հավաքետ իրեք խաղում, ու ինքը կրմը, ճիշտ եմ հասկացել, սկսինք շարվենք հերթով, դա վսո, այս գծի վրա կայն եք, այս գծի վրա նայք իշլավ գիծը, մի քիչ կազմակերպենք էլ, այսօր բարլի ոնց որ կազմակերպելուց վատա, այս հենց սաղաց այս գծի վրա կայնում ենք, ու ոնց հասկսա, հենց բարլին ասում սկսում ենք, ա, մի խպեք, վսո բարլի, սպասում ենք հետ հաշվարկին, շորջան, ես ես բարկուրը պրոստա պարտավորում անսնել, մեկ, երկու, իրեք, ա, ես մի անգամ ինչ Ժորդյան, օպա, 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 ա, ընգամ, նզեց Ժորդյան պուշկաոցյան, ստե իրար խանգարում ենք, ման, ման ուտենց չի լում անսնել, երբի բարլի միտքն էլ հենց այդ էր Ժորդյան, բայց դա, առապ, դզեց, օպա, օպա, ահեն, օպա, օպա, սատախշույան, Ոպան, դե լեոն չիքները լավ գնում, ես ու լեոն չիքը ոնց ասկրանում եմ դեմով ենք, հայ, թում ամենա, ոպա, ոպա, մալ, ահա, դավ է լեոն չիք անցի, ահեմ, շորջան արդի, լեոն չիքին բրձել կցել, ժողովուրդ ես ինչ էր տեսակ ընդիտ ապեն է անցել է արդեն բանը կցելց, ջինը ժորջան լրև կենթանի են, չի տեր են, սենց ոնց կլնի, ես արդեն վ... Հա, դսեց, ընդը բարլին ուժը վերև նա, հետա կրա ոնց, ու ընդը ինձ ջինը պրոստը բրձեց կցեց, բուլը կրեց, մա լադերց բուլ ինչ ար, այյ, ժողովրդ ես ինչ ա, պրոստը դսեց, ինձ ջին այն վաղթ, որ չիք բրձեր չկցեր, ես երվե արդեն անցած կլնեի, լեոնին էլ է անցը, եկրոր տեղ գոնը կնգնեի, պուշկաություն պրոստը, ջինին արժի կտրդել, ժողովրդ ես չեմ կարում ես անտեր պարկուր անսեմ, եկրոր տեղ ես եմ ուրա, այտենց, ինձ բրձիր կցիր մի ատարսմ ես ուրա, դսեց, ժողովրդ, ոպա, ոպա, Ավետ անցնում ենք, ունե երոր տեղ են գրենք, մի բալ ստանանք, ժորջան, սենց ոնց կրնի, ըհն, տխիթոգա բուլյոն, դզե ժորջան, ընդե ջինն ու բուլը նշում են իրանց հաղթանակ, իսկ մենք ստե պախատ ենք ալնում, պրոստը, ան արդարություն, ստե եկա սիրուն անցա ժորջան,
bana, cine e ca perfect să vezi ce ești? Au, Elias angajor, prostă pușcaucion. Et zero te helaci ca barli. Lav, Harik, ce art. Barli, ai stramar, cine e prostă te valita. Să spun, nu te asme, lav, prostim, cum ce? Ara, ce ca ali, hapel? Jogovur prostă, în vorbire, în tanul sunt bărtumen, hapumen. Mersi, vorunza, mersi. Dăite, dăite, dăite. Jordes, usăm, esor, gona, es parkour. Կանցնեմ Հելինգամ պուշկաություն կենթանություն արա ա լեոնազը վրա անցավ ժողովուրդ այսինքն այսինքն մեր անցելու իմաստը էլ չկա բալ չենք ստանում դզեր ժողովուրդ ոչ մի բալ չստացա բայց երկու խաղ կա հուսով եմ շանս կա հաղթելու երկրորդ խաղը ինչա բարլի մեր կան եթե բուլիոնը երկրորդ տեղը է երկու հատ ընկնի կարի ա հուսով եմ չես ընկնի օպա ուրեմն երկրորդ խաղը ինչա 1 vs 1 ու բա մեր պլանը նոր ենք կլնելու թե ոնց չի հավասար ու այդի լավ այդի լավ այս հա ոնց որ սնդուկները օպա վեկալու ենք ջորջան մեզ դասա իրեք հատ նագրուտնիկ վեկալա կենթանի եմ ուրեմն այս ենց ենք անում ջորջան հոգրում ենք կրիստալիս պրանյա ու կրիստալիս թուր հա ոնց հասկանում եմ ես եմ ասում ու հետա մնացը դուս այսինքն բայց բոլորը ոնց հասկանում եմ իրար դեմ տիկրվեն ընդհանուր իրար դեմ տիկրվեն սյոտ դզես պուշկաություն ուրեմն դա հասա առաջինի ովքեր են կպնում հուսով եմ ես շոշան վորենի դեմ չեմ լինի որտեվ ինքը հերվից ինձ կդրտի առաջինը բուլ եւ ջին ժորջան հիմի էթվա բարլի է բուլ ջին խա բոյե դավայթե դավայթե բարլի դավայ քո իրեք երկու մեկին ենք սպասում ա մեկ երկու երեք դասաց դավայթե փրթեք իրար կկարեմ հաստատ ջինը ասում եմ բայց ես تنس չեմ կարծում ժորջան դավայ ես բուլի սիմոյի կոմիտե եմ ժորջան չեմ ցերա տալի որ բուլը կրվի իրականում բայց դե լավ դավայ բուլը բուլյոն կդրտի դրան Ես ջինն եմ որ գրի լավը։ Լավ, ժորժան, հուսով ենք կրեն, այո։ Ո՞վ է գրի էլի լավը, բայց թե բուլյոնը ավելի լավ է քան իսենց դո։ Դավայ բուլ, դավայ։ Դե կդրտում են իրա ժորժան, չեմ հասկում ով է գրում, բայց իմ կարծիքով բուլը ավելի շատ է ուդար արել։ Այմար դավայց է կայնեք իրար դեմ մուժիկի պես կրվեք։ Ես դες հավատում եմ, դավայց, դավայց։ Օպա, այտենս կդրտում են իրա, դավայց, դավայց, դավայց։ Ժորժ, հələ որ, չգիտեմ, հələ որ Նիչե ա գալի ասել, հն։ Օպա, օպա, կդրտում են, դավայ, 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 դավայ։ Ավայ ջին, այ բուլ։ Հայմար դա ինչ երկար է կռվում, դավայ ձեք փրթեք իրար։ Օպա, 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 օպա։ Ու ժորժան պրսը տեսակ բուլը կդրտեց։ Լսի բարլի ապեր, ես բան էլի ասեմ։ Բեյսանտ երկար է դեմ բոյրը կաղա, վաբշե առանց բրանյա ալնի։ Всё բարլի ապեր, օ, լավ բրավլաներ, ու մեն շատ երկար զալաչ թրերով առանց բրոնի կրվեք երկրորդ ռաունդ կրվում է արտավազ դու վորն օ արտավազ դու վորն այո ժուրջան ես եմ կրվում փաստեն առանց բրանյան կրվում արա ես ճոգի խի պարկը չի կարում ասել լավ ոչինչ մենի ես հետո եմ էս անկյուն դու վորնն այդ հայն անկյուն չգիտեմ ժուրջան հուսով ենք կրենք վորնին հանեք բրոնին հա առանց բրանի առանց բրանի մենակ թրով որտեվ բերլին հավես չունի այդքան սպասի բայց դա ինչ-ի պրինցիպը այդով է այնով է ցելավ արս կարի բրո իղավալ պիմա պրտեվա իրեք երկու մեկ 15 դասը ժորդ վսե ոնց ասկ այմար թուրը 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 ժորժան ես արթար եմ դրանք թուր չունի բանը այստոս թուրը չես վեկալ լավ եկի ժորժան տանկ որը նա այսօր ինչ քնած լավ օպա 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 վեկալ հեսա ա հեսա գցին արդեն դզեց Opa, ու ես գոտ կրիստալին ստորը դա ձեր շորեն կպավան։ Վսյո, ուրեմն, այ հիմա թո բարի ես ասեմ, էլի 3, 2, 1 գնաց, դավայ ձեր ժորժան հուսով են կրենք մեր որն ապերին, օպա, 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 ախ, ախ, ժորժան, հələ որ մենք իրանից լավ ենք կպե, օպա, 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 մի հատել, լավ, օպա, ու այո, ժորժան հարկտինգ որոնի, բաստան որոնը մենակ նետով է լավ կրակում, բայց թերով այդքանը լավ չի կրվում, հաղթե ճարտա բաժդը, այո, իսկ հիմա օպտի կրվի եւ Լեոնչիկն ու Էլպրիմոն, հա, պատիորի, դե բանա, բոյն, ժորժան ու դինամիկին չեմ, դես հետաքիր, դրանք ուրեն, լավ, ոնց ասկում Bonu el primonen Leon el prima բայց ժորժան մի հեքան Leo but եթե el primon դրավ խփի իմ կարծիքով Leon-ը one shot կլինի ապա el primo բռանյա չես հան այ մարդ դու էլ թուր չունես հա ոնց ասկանամ Leon թե բարլի ապեր դու համաձայնես որ Leon-ը թրով կրվի el primon չէ որ հավասար լինի ուժերը բարլի
Ա, վսա, տեքսա, իրեք, երկու մեկ գնաս, դավայտը պրաբլորնը ժուրջ են, այսօր հուկսով եմ մենք կրենք, ուրեմն իրանց կրողի հետ եմ, ես ոնց հասկանում եմ հաջորդ, բոյաց է ընդը բա բուլի հետ էի, բուլը ոնց ու գնաց իմ բրանյան սարքի լավ, դավայտը Ուրեմն բարլի ապեր, մենք արդեն պատրաստենք, հիմա երկրորդ սեզոն խդը, արդուկ ընդեմ բուլկի, դը ձեր ժորջան, սյա ուրեմն դը հետ հաշվարգն է, արսկրի, հեղավ, ա մեկ են, թե կրեմ էլ պրիմոյ հետ եմ կարվելու ժորջան, դը ձեր, մեկ երկու իրեք, սյո ժորջան գնաց մի, մեր բուլի հետ կռիվը, օպա, օպա, մի հատի քլևոր խփել ենք, ինքն էլ ապրինցպի վատ չի խփել, չնայած լավ է, վատ աղբե, դավայց է ժորջան, օպա, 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 մի հատի աղբերական, օպա, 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 դավայց է ժորջան, շանս կա, այո, ժորդ բուլին սպանին, պատկես մեկ բուլին կրի, այո, եսի բրվա, ուրեմն ես ու էլ պրիմոյ մի անգամի ժամանակ չեն կարդրեմ, մի անգամից էլ պրիմոյ հետ էդ մենք բոյ, Սյո բարլի ապեր, մենք պատրաստ ենք կրվենք հենց հիմի, ուրեմն, իրեք, երկու մեկ, գնաս դավետև է, երտերտե, ոպա, մեկ, ժորջան, ոպա, երկու, իրեք, ոա, բաղթաս բերում է, հավանց որ, ուրա մի ատեղ պինք, ո, ինքն է լավ խպել, ժորջան, լնդը իրա ուրոնը պրոստը, Ապա, այո, ժողորդ էլ պրիմոյին է կդրդիմ, տեսար, որ մեն իրեք միավոր ես տացա պրոստը պուշկալություն, պրոստը պուշկալություն, այո, այո, համե վերջին խաղնա, ավ ոնց հասկամ եմ, ուրա բուլի, բուլը ոչ վերորդ տեղ չնգավ էտ նշանքման ինք Այթանք տենանք լեմ էր բուլոն ապերը մեր վեշերը բերելա, թե չէ, բուլ ապեր ստես, բուլ, ուսով ենք ժորջ են ստեղ, ուսով ենք ընդը ուրեմն, ահեն այս ամար, բուլ ապեր, ուրեմն սարկիր բրան ես վերջը, թե չէ, Ուրեմ, ուրեմն շողդան ու, դե արդեն կաղոս կսել է, շողթեն չէ հասցեն ենք, դե պարաժենի տանք կայլի ասել, բարլի ապեր հարցնում ենք, մտայք պատրաստվեք, ոնց է մտայք պատրաստվեք, ոնց է, այն չիրեք երկում եք, այմ էր սպասի ոչ մեկ մեջ չես, բարլին նաղ դինադու անում, ժորջան, այս բարլին ինադու անում, չկատ ենց բան, սպասի մտնենք հելը դիրկավորվենք, Սո դեսիակ արդեն ես տեղավորվել եմ, ով չտեղավորվել ինքն եմ եղավորվել, մեկ, երկու, իրեք, գնա ժորջան, մի անգումից նայք իշկան լուտենք պրոստը լիննում, ոպ ալ նայք կանյատ զերյակ, կանյատ խնձոր, մենք կան խնձորն ես, այս խնձորներ ես, պրոստը պուշկաություն ժորդ, ով մի անգումից լեոն եկավ իմ վրա, նյատ խպինք պրինցպի վաճի, վաճի, ոպ, ախ, ախ, ժորդ բան հարցակվա մեր վրա, բայց դե, Ուրեմն ինչ էր այունը, որն ինչ ժորջան սպանում ենք, այո, ժորջ ժոգեք, որնը բլիժնի հելավ դեպսնետով, դրամար մերավ բաղթնեց բերեց, արդեն շանսնեց երիկա շատա, որ ժորջան կարանք հաղաքնենք իմի ինչ ենքամ, այսենց կծում ենք մի Այմ արդ ուրես պախնում, ոպա, ոպա, ուժո, ուրան, ով գիտի ուժը իրա կյանքերը լծվավ, ու հետի պեսանդ վատ, Շորդ ես էլ պրիմոնը չի պախնել ա պախնում, մի արժամնը կրվում ա լեոնի է, դու իմ ուդարնեից է պախնում ա, դավեց է, ոպա, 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 այմ արդարստ է, դավեց, ոպա, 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 ժորդ հելովոր լեոնին կտրտում ենք, դավեց է, հուսով եմ ժորջան կմերնի գոնե լեոնը, ոպա, ոպա, այն ստվոս մերավ են է ծավոք ոչ, նույթ միատել ենք զելակցում, ուստը բուլյոն ապերն այց չպրանի ահակետես այց, աշկիս բուլյոն ապերի պրանյան էլի ջարդվելա ու ինքը չունի հակնելու, մինց պիմ լավ այդի, սաղոր մեր պրանյանն էր սարկում, դա մարի չի աստրում, իրա, պրանյան սարկի, Ոպա, դավայց է ժորդ, պրոստը անմա հեն սեղ, չեն ուզում մերնեն, երկուսով խպում ենք ժորդյան, էր պրիմոն պրոստը էր պրիմոն չի մերնում, դզեց, այսիս չի տերա ժորդյան ես էր պրիմոն,
neapărat jortele astea Nike, zic că el primul prostă ce merg. Opa, davai, înat vrea încet chici că pe aia. Opa, davai, ce jort prostă ce încet că porți ea. Ora, vă însă să avem nume să el primul în escan vaht. Davai, ce jort prostă ce încet că porți ea, să avem ce orsă că vii rar încăpum. Hele vor imat principii la va. Davai, Georgian, opa, de bulă lungta alum, etivata, pesan Georgian, peste, mi-i încăpum, davai, ce. Aaa, să pach nume, Georgian este el primul prostă an maha. Ce merg nu, davai. Zeci jort prostă pușca uțiun. Davai, el primul meri. Ai ta vred ca ne hăpăia. Zeci jort pușca uțiun. O, haziv mera mere el primul joc. Haziv, este el primul la rif. Încă n-a cace ai tăgă, vreau ce scam. Uron hastnes. Davai, opa jort. Vom să scam am șansul în care lu. Aș fi spus joc să-mi citem. Cam zenchirea tău la tune, cam el... Prostă ce octagor tu mă la artară din urtă, vizia să închidem să poșmec, voșpan, ce am bulă gâșbelea. Ușă, Jordan, da, uite, Leon, încă dar tu mă, da, uite. Opa, spune Jordan, am încet care nu văd ce ești ca ies cartul meu. Da, uite, opa. Ai mart, Harry, ca ai tăhânzor, ne-ai tutes, da, vai, Mary. Este Jordan, hele vor hinga tăhânzorul, ne-am ce gândeam, mint. Hele vor apșe ce-mi care, hele vor pe ce-che. Davide, ai mart, oh, harsen care cu bullying că dar tenk, puli brani antul la heta, e tenk leoni vera, ce gidem, la veche, că nu mi-am tenk să hens ganeng. Opa, davide, bullying că dar tu menk, jordian prostă. Ora, mers bulle pe ce vor, care mergem bulle jete, hemi, e clor te reng, nink, ca la roi inscri, ce. Oh, ce, ce care e mica, care vrea inca arăci te jordian, ce gidem, tak să bullying că dar tu menk, davide, leon el carvel ce gidem. Leona Garvelci, de ai Marte, de amare, ce showdown în veșnic este că dar tu joga vurt, ai vor prostă, da, uite, mi-e să havat mă menc, care n-am chesor, iver ce va ahteng, jurdes Leona, ișcan hanzor, nu-i prostă, vii mista cu jacherela. Da, vai, arste, opa, jurdes, mi-e bulina în capul, ce gida, mi-e hoscov, huisca, husovem vor, opa, a, buli Brian Jartva, jurd, ai tens, ai, opa, ai sens, el cu udar e veu inca cmer, da, ai Martures, pahnum, da, vai, opa, cât țin canchiun, pahaveli. Jord, prostă ce gidem, esor sa brablernele an mahen. Et incita ce gidem, hălând de nec, Georgian, prostă buli vrea brania, ce ca încă le saga. Ravon, dar, o, haziv. Jord, haziv, prostă. Georgian, prostă, îmi vor mânați lâng iesul Leona, husă, esor. Esor, cred că are încă gone, Georgian, un Leona araga, hăpum, eti, de-a vor pușca uțină. Jord, atenț, ova, ai mar, du tenț, Georgian, este Leona, aș chis pe vă banal, ce gide, ova, arag, hăpum, es, es, barum, ta-n, da, în stă, hăpum, tăzăt, Georgian, pușca uțină, zăt, mi-e, în steroven, hăpum, ai, aia, haziv, joc, haziv, Leona, ești nici vater, cărfum, esul, mi-e, arigan, ies, mi-e, mi-e, hahteți, el cu azar, gold, cu im, barlea, per, mă, sasas, Leona, per, hela, eti, se vei, hăpum, hela, da, vai, el, ești, hăpel. Hele, scuze, pasi. Davai, el ești hrpii. Ai marta ta introva, hrpum. Hele, spasi. Nai, mi ies că sensem hrpum. U, sensem hrpum. Vor n-a avut șat urmă tanum. Gain tani, schel pe băbăie să anum. Lav, urmă, barlea pe redi cu asa gold coin. Spus te gnați chenia, davai, hai te. Are te încă ne imtunu tu eli hangist, hahand. Hangastație, lav. Hangastație, lav, e vorne. A, tipa, ha, că ta, slav, urmă, nu știu cum e doi. El cu azer gold coin, Georgian, prostă pat. Ui. Mă rădeți pe arlea, pentru el cu azer gold coin, Georgian, menc, menc, aio, lăstă-i naic. Pușca o să-mi vei calmen, că merg Gabit Kirken, vei calmen, că merg gold coin, ne rău, arte în Georgian, ne kishkan gold coin, nu ne-n prostă. Merg, așa, este este luti gold coin, nu ne-n aim gold coin, ne rău, rea. A, urmă, ce unei? Mers hale ieșu. Să ne stau arte vezi de oligarhă. Aio, ies arte în oligarhă. Mersi barlea pe șată. Hei, tachir. Ce pe baneri. La vestea că atacher. Hetur. O să hetur. La vestea barlea pe. Opa. Fstio Georgian. Husul îmi zes dure cap. Es serian. Aio. Mă încahtă țin gheri cu azăr gold coin. Dacă să părăm tăgă mec alichinul mec like-ere. Istirătăr arts games. Bolorin. Hagiovuțiun.